Շնորհակալություն, պարոն վարչապետ, գործընկերս մեջ բերեց Զատորինի խոսքից մի հատված, բայց կարելի է նաև համատեքստ, թե որտեղ է հնչել այդ հայտարարությունը, իդեպ Մոսկվայի հայկական եկեղեցում արտադրում։ Եվ Զատորինը չի եզրափակվել անդրադառնալով հունիսի 7-ի ընտրություններին, նաև նշել է, որ ամեն ոք իր տեղում պետք է ամեն ինչ անի, որպեսզի դուք չվերարտադրեք հունիսի 7-ին, որովհետև ձեր պաշտոնավարման ամեն օրը հայտարարություն է հայ ժողովրդի եւ հայ-ռուսական հարաբերությունների առումով, եւ որ դուք վաճառում եք Հայաստանի շահը եւ այլն։ Բայց գալով հանրային մթնոլորտի առողջացման թեմային եւ եկեղեցուն, ուզում եմ հարցնել, պարոն վարչապետ, բարենորոգման գործընթացը, որը նախաձեռնվել է, կարծեք տաճարի պատերից ներս չի թափանցում, քանի որ բարենորոգում անհաղորդ է ձեր առաջարկին, ավելին գործընթացի իրացած վարչացության հոգևորականները որակվում են որպես տիրադառներ։ Ուզում եմ ճշտել, պարոն վարչապետ, Գարեգին Ջեյի հանգստի կոչվելն գործընթացը ձեր հաշվարկով երբ է տեղի ունենալու, ինչ է անդրադառնում, արդյոք ինչ է հունիսի 7-ի ընտրություններ, հեսա երկարատև գործընթաց է։ Ձեր թույլտվությամբ այս համատեքստում իմ հարց է, նախորդին հրապարակվեց նամակ, որը ստորագրել են հայազգի հայտնի գործիչներ, մասնավորապես Զուբար Աֆեյանը, Վաչե Մանուկյանը, Էնթոնի Բարսանյանը։ Նամակում ակնհայտ դժգոհություն եւ առաքություն կա եկեղեցու շուրջ տեղի ունեցող գործընթացի վերաբերյալ, եկեղեցու ղեկավարության վրա հետևողական հարձակումները եւ դրա առաջնորդի հարկադրական հեռացման սպառնալիքները ուղղակի սպառնալիք են հանդիսանում աշխարհի բոլոր հայերի համար, ովքեր ապահովում են եկեղեցում հոգեվոր սպասարկման համար, մասնավորապես Աստվածի նամակում։ Ես ակնհայտորեն, այո, հայազգի մեր բարեկամները իրազեկված չեն գործընթացի իրական նպատակի մասին։ Գիտեք, ինձ թվում է դուք իրազեկված չեք գործընթացի իրական նպատակներեք, որ տենց եմ ասում, դուք բոլորդ իրազեկված չեք, որովհետև ես կարծում եմ, որ գնալով ավելի ու ավելի է լրջանում այն տեղեկատվությունը, որ իրականում Հայաստանից դուրս եպիսկոպոսած ժողով հրավիրելու եւ այս process-ների խորքային նախաձեռնությունը Հայաստանի ծառայքելական Սուրբ եկեղեցու կաթողիկոսությունը Հայաստանից դուրս հանելն է եւ որոշ ուժերի ձեռքում մարիոնետային կաթողիկոսության այդ բանը այդ հանգամանք ուժեղացնելը եւ որպես Հայաստանի դեմ գործիք օգտագործելը։ Սեք 374 թվի մասին որ խոսում է, այդ ամեն ինչ իրականում կապ ունի։ Իմիջիալոց ասեմ, կարող է մի քիչ բան թվա, տենց շատ խորհրդավոր եւ միստիկ թվա, բայց այս պատմությունը հարգելի գործընկերներ, դա ոչ 2 տարվա, ոչ 10 տարվա, ոչ 20 տարվա, ոչ նույնիսկ 50 տարվա պատմություն չէ։ Սա մի պատմություն է, որ ունի մի քանի հանգրվաններ, այդ հանգրվաններից մեկը 374 թվականն է, այդ հանգրվաններից մեկը 1878 թվականն է Սան Ստեֆանոյի պայմանագրի 16-րդ կետը, Բերլինի կոնֆերանսի 61-րդ կետը եւ այլն, այսինքն ստեղ մենք իրականում պատմական ժամանակաշրջանում ենք ապրում եւ շատ կարեւոր է ընդգծել, որ մենք այսօր արդեն 2026 թվականի փետրվարի 13-ին դեռն ընդառաջի օրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքը փոխել ենք եւ այն ինչ որ տեղի ունենում հետ փոխելու մասին է խոսքը։ Հիմա դուք երբ որ գնաք, ասենք օրինակ Առաքել Դավրիժեցու պատմությունը կարդաք, կտեսնեք թե ոնց էին այնտեղ կաթողիկոսական աթոռները գողանում, ստեղից տանում, ընդեղից տանում, ստեղից, այս մեկը ծախում էր մեկին, մեկը ծախում էր մեկին։ Եվ ես ասում եմ, ուզում եմ զգուշացնել նաև Սփյուռքի որոշ ներկայացուցիչների, որ այս դավադիր պլանում ներգրավելը արդեն լրջորեն խաթարում է Հայաստանի պետական անվտանգությունը եւ Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում դիտորդի նման հետևել։ Հակազդեցություն է լինելու եւ շատ կոշտ հակազդեցություն է լինելու եւ ասենք բարերարների Այս վերջերս բան է գնում, հա, բարերարների դիմակի ներքո թաքնված բաները, Էջմիածնի գանձերի հետևից ընկածները,
կներեք էթիկայի կանոնների սահմաններում ասեմ, որ Էջմիածնի գանձերի վրա աչք դրածների հայացքը ուղղելու ենք բոլորովին ուրիշ կողմ, Հայաստանի Հանրապետությանը հասու բոլոր միջոցներով։ Այս պատմությունը կաթողիկոսությունը Հայաստանից դուրս տանելն է եւ ես դա թույլ չեմ տալու։ Թույլ չեմ տալու։ Եթե դրա համար պետք է լինի լրացուցիչ միջոցներ ձեռնարկվել, կձեռնարկվեն լրացուցիչ միջոցներ։ Այդ մարդկանց նպատակը կաթողիկոսությունը Հայաստանից հանելն է։ Էջմիածնի գանձերի հետ միասին։ Մենք դա թույլ չենք տալու։ Կոնկրետ ովքեր ստորագրել են այդ նպատակի մեջ են։ Եվ ես ասում եմ որպես մի մարդ, որ իրանցից մի մասի հետ վերջին շրջանում շփումներ ունեցել է եւ մենք ունենք ծառայություններ, որոնք տիրապետում են շարժերին։ Նպատակներին, պլաններին, քննարկումներին։ Չի լինելու։ Թռնեն վերև, իջնեն ներքև, չի լինելու։ Հանգստի սեզոնը կարան։ Այդ հանգստի բաներ կարան, այդ ինչա բաներ ուղեգրեր կարան ձեռք բերեն հանգստի, բայց դրա համար գիտեն ինչը պիտի ազատեն, որպեսզի հանգստի ուղեգիր ձեռք բերեն։ Թանգարաններին վճարովի լինելուն ես դեմ չեմ, բայց վճարները պետք է արձանագրվեն։ Որ մարդապետ կներեք, շարունակելով թեման, որ ասում եք թույլ չեք տալու, դուք նկատում եք հենց այդ ժողովը դրսում անցկացնելու այդ սցենարն եք արգելելու, թե ինչ նկատում եք, դուք ինչ կհստակեք։ Կաթողիկոսությունը Հայաստանից դուրս բերել։ Ինչ ծրագրի մասին եք դուք խոսում եք։ Ասենք խոսում ենք դրա մասին, որ կաթողիկոսությունը, ասենք տեղափոխվի Վիեննա, Մոսկվա, չգիտեմ, Սան Ստեֆանո, Բերլին եւ այլն։ Այո, կան այդպիսի տեղեկություններ եւ փորձ արվում իրագործել։ Այդ պլանը չի իրագործվելու այդ պլանը։ Այդ թվում այն անձանց հետ, որոնք երեք այդ նամակն էին Այո։ Այո։ Համեն դեպս նրանցից ոմանք շատ ուղիղ դրա մասին խոսում են։ Ես զգուշացրել եմ, որ չխոսեն եւ չգործեն այդ ուղղությամբ, զգուշացումները չեն լսել զգուշացումները, ուրեմն կզգան զգուշացումները։ Այսինքն դուք նաև առանձին Պարոն վարչապետ, ես ուզում եմ դուք անդրադառնաք երկաթուղու թեմային, դուք ձեր վերջին